Մագի գլխավոր քարտուղարը մտահոգ է Լեռնային Ղարաբաղի մեջ մարդասիրական իրավիճակի վատթարացմամբ։ Մագի հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչները Գորնիցոր այցելեցին։ Ադրբեջան գխախտե նոյեմբեր 9-ի հայտարարությունը, թույլ չտալով, որ մարդասիրական օգնությունը մտնի Լեռնային Ղարաբաղ, վարչապետ։ Եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանները չեն որոշված, ինչ տարածքներու հարց կբարձրացնի Ադրբեջան, Փաշինյան։ Լեռնային Ղարաբաղի մեջ օկնության գարիկ ունեցող հիվանդներուն համար իրավիճակը լուրջ է, Ավանեսյան։ Բորել վերահաստատեց Եվրամիության աջակցությունը Լաչինի միջանցքի անհաբաղ բացման։ Կոնգրեսական Էշյուն Ամերիկայի պետական քարտուղարության Գոճերաձե Ալիևը պատասխանատվության ենթարկելու։ Ադրբեջան պետք է անհաբաղ գդարի միջազգային դատարանի որոշումը, պաշտպանության պատասխանատվության համաշխարհային կետրոն։ Ռուսաստան Նորվեգիան ընդգրկած է ոչ բարյացակամ երկիրներու ցանգի մեջ։ Եվրամիությունը արգելք սահմանած է Բելարուս զենք զինամթերք արդահանելու։